Naim mai întâi să cătiți, vor etke, et gumara hava kagri, vor țara este nina patak in kagaki amar. Inchuens haulvat sunt azar de rameli, inchna, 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 Արդյոք բոլոր կարմիր գծերի մոտակայքում տեղադրված են տերմինալներ, որ քաղաքացին կանգնի 15 րոպե օրինակ չանցնի, որ անվճար էր, չէ՞։ Արդյոք կա, որ ինքը միջև չքայլի երկար ժամը անցնի եւ տուգամբի, որ մոտակայքում ամեն կարմիր գծի մոտ տերմինալները լինի։ Այդ օն հարցերը նաեւ եղել է Երկդաշինքի կողմի ժամանակին, երբ առաջարկվում էր կարմիր գծերը։ Այդ տերմինալների հարցը նույնը հարցը եղել է ձեր քաղաքական իշխանության կողմից հիմնականում, որը դուք հիմա ես չեմ հասկանում, այսինքն դուք մի բանին դեմ եղել լինելով հիմա անում եք նույն բանը, ինչին դեմ եք արտահայտվում, բայց դրա ավելի մեծ գումարով եք անում այդ ամեն ինչը։ Ուղղակի հարցերը շատ լուրջ հարցեր առաջանում էլի ձեր քաղաքական թիմը նաև ասում էր կոպեկ Վերցնելու ենք եւ տանք քաղաքացիներին, ես պայն տպավորություն ա քաղաքացիների մոտ, որ կոպեկ իրանցից վերցնում եք ու չգիտեմ ինչ անելու նպատակով, իրանք պետք ա բացատրել այդ ամեն ինչը, ինչու 160,000 այդ գումարի չափերը ամբողջությամբ։ Շնորհակալություն, սկզբից սկսեմ, ուրեմն ինչպես իրականում, որ դուք երբ որ դուք ասում եք նույն հարցերը դուք եք ժամանակին տվել դեմ եք եղել, իրականում հարց տալու մեջ ոչ մի վատման չկա եւ այսօր ըստ էության հավաքվել ենք հենց այդ հարցերը լսելու ու պատասխանելու ու միգուցե այդ հարցերը լսելով հասկանալու, որ կոնկրետ ինչ որ հարցեր կա, որոնց մասով պետք է ավելի մանրամասն մտածել։ Հենց որ այդ անընդհատ հղումները նախկինում ինչ որ հարցերին դեմ լինելու կամ հարցեր տալու, ես էլ եմ ասում, էլի եկեք դրամաբանությունից դուրս գանք, ի վերջո այդ քաղաքական քննարկումները բանավեճը ունենալու բավարար հարթակներ մենք ունենք, էլի ուղղակի խնդրանք սա հորդորս է։ Ինչ վերաբերում է գումարին, գումարի չափը էլի եմ ասում, ուղված չի նրան, որ մենք ավելի շատ բյուջեյում ունենանք եկամուտներ կոնկրետ այս մասով վճարումներից, ուղված է նրան, որ այդ բարձր գումարը հենց համանված է նրա համար, որպեսզի քաղաքացին, որը ունի հնարավորություն խուսափելու փոքր կենտրոնում կայանելուց երկար ժամանակով, խուսափի այդ կայանումից, այդ խուսափելը կարա լինի, օրինակ դուք ասում եք հասարակական տրանսպորտը այն մակարդակին չի, որը որ մենք պատկերացնում ենք, ես ընդունում եմ դա, բայց մյուս կողմից եկեք ընդունենք, որ այսօր կան մարդիկ, որ այնուամենայնիվ ավելի ուշ ժամը կարող են այնուամենայնիվ հասարակական տրանսպորտից, օրինակ ժամը 4-ին, 5-ին, 3-ին, երբ որ այդքան այսպես ասած պիկ ժամ չի օգտվեն գան կենտրոն, բայց նախընտրում են ավելի հարմարավետ իրենց ավտոմեքենայով գան ու հետո հենց իրենց համար եւ ուրիշ քաղաքացիների համար խցանման պատճառ են դառնում։ Հետեւաբար այդ գումարը նպատակ չի հետապնդում շատ գումար հավաքել, որ ինչ որ ծրագիր իրականացնել, այլ մենք ավելի շատ ոչ թե ուզում ենք քաղաքացին այդ գումարը վճարի մեզու գա, այլ ուզում ենք չվճարի ու կենտրոն կամ չգա կամ գա այլ եղանակով, կամ գա կենտրոն ներողություն, կամ գա կենտրոն, օրինակ Բաղրամյան փողոցը ներառված չի ազոնայի մեջ, դուք էլի անդադ խոսում եք նաև 160,000-ի մասին, ես ուզում եմ նշեմ, որ փոփոխության նախագիծը քաղաքը Ա և Բ զոնաների բաժանելու մասին է և Բ զոնայում տարեկան 160,000-ի մասին չի խոսքը գնում, 24,000 ժամի մասին է գնում, օրինակ մարդ, ով որ փոքր կենտրոն, ասենք Աբովյան փողոցում գործ ունի, կարող է Բաղրամյան փողոցում իր ավտոմեքենան կայանել և միգուցե նաև մի քիչ քայլել։ Եվ թույլ տվեք նաև ասել, որ մեր մոտ այդ ինչ որ տեղ ավտոն քայանելու ու մինչև քո աշխատանքի վրա քայլելու մշակույթ չկա, որը պետքա ձևավորվի, այսինքն հենց պարտադիր չի, որ եթե քո գործը կոնկրետ հատվածում է, անպայման ավտոդ հենց դրանից կամ 10 սանտիմետր կամ 1 մետր ռեսկոն պետքա կայանես։ Եվ ի դեպ ձեզ ասեմ, որ այդ մշակույթը մեր մոտ նաև միգուցե չկա, որ հասարակական տրանսպորտից անգամ մենք տարիների վեր եւ մինչև հիմա էլ շատ դեպքերում օգտվում ենք, որ տրանսպորտը ոչ թե կանգնում է կանգառում, այլ այնտեղ, որտեղ քաղաքացուն պետք է, այսինքն նման երևույթ էլ մենք միջազգային փորձից ենք անընդհատ խոսում, բայց դժվար է պատկերացնել որևիցե զարգացած երկրում, որ ասես Վարպետ ջան, միած այդտեղ պայի, եթե այդտեղ կանգառ չկա, հա, որ երևույթը մենք ունեցել ենք, դրա համար նաև այդ տեսանկյունից խնդրեմ նայեք։
արձագանք։ Նախ քաղաքական մասով որ ասացիք, ասեմ, նախ առաջինը քաղաքական մասով դուք ձայներ քաղաքացիներից ստացել եք հիմնականում այդ թեզերի շնորհիվ, որովհետև այդ պատճառով եմ ասացում այդ թեման օգտագործում եմ, որովհետև մեծ մասը ձայնատվել զուտ ձեր այդ թեզերի պատճառով։ Իսկ հիմա այդ հակառակ թեզերն եք օգտագործում դուք, այդ դամեք։ Երկրորդը տրանսպորտի հետ կապված, տրանսպորտի հարցը դուք համարում եք լուծված, ես համարում եմ օրինակ։ Ես չեմ ասել լուծված։ Քաղաքացիության հարցը լուծված չի, որովհետև ավտոբուսի դռները բացված, օրինակ երեկ եմ տեսած քաղաքապետան դիմացի կանգառում, այդ աղջկան բրթելով սենց ավտոբուսով ներս մտցրեց, երկու անգամ դուռը բացվեց, օրինակ դա բարեկեցություն չի ապահովել, հետևաբար 500 ավտոբուս էլ բերեք, 1000 էլ բերեք։ Եթե բարեկեցությունը չի ապահովել քաղաքացու արկետից բկետը, հետևաբար ոչ մի հարցի լուծում տրված չի։ Հետևաբար ուղղակի շատ եք օգտագործում ավտոբուսներ, բերեցինք, էս արեցինք, այսինքն բերեք, լուծեք խնդիրը, երբ որ բարեկեցիք կտեղափոխվեք քաղաքացին հետ, վաղ շատ լավ կլինի, որ ասենք լուծվեց այդ հարցը, առանց լուծելու ուղղակի ավելի շատ PR-ա գնում, քան գործը արվում։ Երկրորդը, մենք խոսում ենք, իսկ եթե կենտրոն համայնքնա ծանրաբեռնված, ես կարծում եմ Արաբկիր համայնքներա ծանրաբեռնված, ինչի՞ Արաբկիրին, օրինակ չեք դնում 168,000 դրամ, օրինակ կենտրոնն եք դնում, այդ թեզը օրինակ վերեմ, էլ ինչի՞, օրինակ ազգային ժողովից Բաղրամյան մեկ հասցեից միջև սկսած Արաբկիր համայնքի մեջ եմ մտնում, ճիշտ է, պրոպկաները ամբողջությամբ բոլորը տեսնում են աշխատանքից գնալուց և գալուց խցանումները, ինչ որի՞ հենց կենտրոնը կոնկրետ, չին թույլտվություններ է տրվում, օրինակ նայում ենք կենտրոն համայնքում հետագայի հեռար առանց ծրագրի փողոցի մայթի վրա ինչ որ մեկը որոշել է, չգիտեմ, ընտրություններից մի քանի ամիս առաջ թույլտվություն ստանա ու տենց շինություն սարքի, էլի այգու հաշվին, նաև որոշակի այգու հաշվին ինչ որ քի տենց կպած այգի, այդ ու մակապարտեզները, որ ասում ենք մենք սարքում ենք այգիներ ենք կառուցում շենքի բակերում, շատ հարցեր կա։ Շնորհակալություն։ Ես հուսով եմ ամեն դեպքում մեր ԱՕՑ-ի համակարգի հետ ոչ մի խնդիր չկա, որտեղ անկեղծ ասած ես չասացի, որ տրանսպորտի հարցը լուծված է, ավելին ասացի հակառակը, որ այո, այն հանրային տրանսպորտը, որը պետք է ունենանք ու նախագծում ենք ունենալ, այսօր չունենք, չգիտեմ ոնց ստացվեց, որ դուք ինձ հիմա վերագրում եք, թե ես ասացի տրանսպորտի հարցը լուծված է, ավտոբուսների բերելու մասին էլ ճիշտ ասած չասացի, այսօր մի անգամ այդ միտքը ոնց որ հնչել, ձեր գործընկերը ասեց, որ անգամ են ամռանը, դե ես ես պահին հասկացա, թե իմ ասացին եք արձագանքում, իսկ ինչ վերաբերում է ճիշտ ասած քաղաքացիների ընտրել չընտրելուն, ես այնուամենայնիվ դուք ինձ ներքաշում եք այդ քաղաքական քննարկման դաշտ, ինձ թվում է, որ այդ թեզերի պատճառով ինչ-որ քաղաքացիներ, եթե անգամ մեզ ընտրել են, կան նաև բազմաթիվ քաղաքացիներ, որոնք կոնկրետ այս ընտրություններին մեզ չեն ընտրել, և ես վստահ եմ, որ այդ չընտրելու պատճառներից մեկը հենց այսօրվա քաղաքում ուղղակի այս խցանումների և այդ հարցը լուծված չլինելու պատճառով է, որի լուծմանը ուղղված է հենց այս նախագիծ, իսկ ինչ վերաբերում է Բաղրամյանն էլ այդ 160 000-ի զոնայի մեջ ներառելուն, թե չեմ սխալվում, դուք էլ ավականու անդամ եք, եթե չեմ սխալվում, կարաք այդ առաջարկը անեք քննարկել։ Չէ, ուղղակի կարող էիք 300 000 դրամ դնել, էլի ուզում եք զարմանամ, էլ ինչ խնդիր է ձեր մոտ, օրինակ 300 000 դնեք, 168 չդնեք, էլ այդ հաշվարկը ես չեմ կարող հասկանալ, ոնց։ Ես հիմա այդ հարցականքի մեջ ավելի շատ ֆորմատը կխախտվի, դրա համար չեմ հարցականքի։ Ուրեմն նախ եւ առաջ թույլ տվեք երևանցիների աննից, որ